Հարգելի գործընկերներ, հարգելի նախագահություն, ես ուզում եմ խոսել ընդհանրապես համակարգային փոփոխությունների մասին և այս օրենքի ընդունում է, այս օրինակը, մի լավ օրինակա ցույց տալու այն հանգամանքը, որ մենք գտնվում ենք էլի հին խայտառակ մտածողության մեջ, և այս սարումը ոչ մի բան չի փոխվել։ Ուրեմն ես ձեզ պաշտոնապես ասում եմ, մի հատ հոդաբաշխ հիմնավորում չի բերվել, թե ինչի ենք այս օրենքը ընդունում, ինչի է բանը մարդու իրավունքների եվրոպական դատարանի ներկայացուցիչը առանձնանում, ինչի համար, ինչի առանձնանում, ով գիտի։ Ասում ավելի, ինչ ավելի արդյունավետ կաշխատի բան, ժողովուրդ ջան, չի կարելի սենց բաներ անել։ Մենք երեք դեմքը վարկեցինք, ինֆորմացիա կար, որ ոնց որ փոխվելու այդ վիճակը, բայց չի փոխվել։ Ինչ որ ստաժը բան, ստաժը գրել բան, նորմալ է, եթե տենց հա, ստաժ պետք է լինի։ Բայց ուզում եմ հասկանամ, ասենք, ես ինչի համար եք առանձնացնում։ Ես առաջարկություն ունեմ, ես առաջարկում եմ ԴՀԿ-ն հանել արտադրության նախարարության կազմից, մտցնել վարչապետի աշխատակազմ։ Մեկ է ԴՀԿ-ի պետի նշանակման վարչապետը։ Ես առաջարկում եմ քրեակատարական ծառայությունը հանել արտադրության նախարարությունից, մտցնել վարչապետի աշխատակազմ։ Մեկ է արտադրության նախարարը չի նշանակում այդ մարդուն, նշանակման վարչապետը հետ էլ պրծնենք։ Առաջարկում եմ սահմանական փոփոխություններ անել, գլխավոր դատարանը լուծարել, մտցնել պետական շահերի պաշտպանության վարչություն վարչապետի աշխատակազմի մեջ։ Առաջարկում եմ լուծարել բոլոր նախարարությունները, ստեղծել բաժիններ վարչապետի աշխատակազմում, ունենալ բաժնի պետեր, նախարարներ լինեն բաժնի պետեր և խորհրդարան ընդհանրապես չգան։ Եվ լինի խորհրդարան ու վարչապետ։ Հա, կամ էլ ցրենք խորհրդարանը լինի վարչապետ։ Դատաններն է կարանք լուծարենք, վարչապետի աշխատակազմում էլի ստեղծենք արդարադատության բաժին, ասենք մեկը տենց այդ սև բանով նստի, թե մարդկանց կան չաքուչով ասի, դու ճիշտ ես, դու սխալ բան, թե Սողոմոն թագավորի պես որոշի, պրծնենք գնամ։ Թե ինչ ենք անում, իմաստ այդ մարդու չկա, հա դե կամ կճարվի, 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 այս իշխանությունը կճարվի։ Հիմա հասկանում եք, այս ուր ենք գնում։ Բա դուք խո դուք եք ասում ինստիտուցիոնալ բան, բա այսպես բաներ, բա այդ ինչ եղավ, ուրա։ Ժողովուրդ ջան, չի կար, մեկը չկարեցավ հիմնավորի, թե ինչի ենք առանձնացնում։ Փոխնախարը ինքը ներկայացել է եվրոպական դատարանում Հայաստանի հարաբերությունը, ունեցել է մի հատ վարչություն իր տակ, որը սպասարկել է իրան, նորմալ աշխատել է մինչև այսօր։ Մեկը չկարացավ բացատրել, ես ինչի ենք անում, տանում, առանց ինչ որ բան ընդդեմ կից լինի, չգիտեմ, ինչի՞ չեք անում։ Ես իմ առաջարկությունը խնդրում եմ լրջորեն քննարկել այդ ԴՀԿ-ի գլխավոր դատարանը, դատական իշխանություն, ասես մոռացա ասեմ, սահմանադրական դատարաններ մի հատ առանձին բաժին վարչապետի աշխատակազմում, սահմանադրական արդարադատության հարցերով, այդտեղ արդեն գիտեք ով կլինի ղեկավարը, այդտեղ ստեղծեք։